Եզուրելդ լակոտի հետ հույսեր էինք կապում։ Դաժե ես չկարողացա դրան կառավարելի դարձնել։ Այ հիմա եմ հասկանում, թե ինչի են ուզում տղերքը Գևորիկին վերացնել։ Դու զապիսը տվել ես իրան։ Հա։ Ուրեմն պետ չի նվնվալ։ Գևորիկ իր գործը կան ինչքան էլ Հովոն ու Վարդանը որոշեն համաձայնության գալ։ Միրո ջան, ես հասկանում եմ, որ դու ուզում ես սաղին կռվացնես, որ մենք ավելի շահեկան վիճակում հայտնվենք։ Բայց ինչքան ես եմ հասկանում, մեր համար մեկ խնդիրը Կայոթի գաղտնի արխիվները գտնելն է, իսկ մենք զբաղված ենք երկրորդական բաներով։ Էդ հեչել երկրորդական չի իմ համար, Արշակ, եթե ուզում ես իմանաս, մեկը մյուսին չի խանգարում։ Եթե այդ գզմրտոց ընկավ դրանց մեջ, դրան կարող են մի որոշ ժամանակ աշխատողանեն այդ արխիվները, իսկ այդ մեր գործի օգուտ է։ Հա, դա շատ հնարավոր է, որ այդ տարբերակով լինի, բայց հնարավոր է նաև, որ բոլորովին այլ ընթացք ստանա այդ գործը։ Բայց դու ես դրա համար ես, որ նենց անես, որ ամեն ինչ գնա մեր գծած պլանով։ Լսի, Արշակ, ես չեմ կարող ու չեմ ուզում մնալ այսքան երկար այս ընթատակում։ Ես պիտի դրսում լինեմ, որ մարդիկ ինձ տեսնեն, հավատան, որ ես ռեալ եմ, կամ ու այդ ժամանակ իմ կողմնակիցների թիվը միանգամից կավելանա։ Նաև թշնամիների, Միրո ջան։ Իմ միակ թշնամին Հովոնը, որպեսզի նրա ձեռքերը ինձ չհասնեն, Վախտանգը պիտի իր գործը արագացնի։ Միրո, դու հենց ինձ ցավոտ տեղին կպար։ Դա այն հարցն է, որ հիմա ինձ ամենից շատ անհանգստացնում։ Կոնկրետ խոսի։ Վախտանգի աչքերում ես էլ չեմ տեսնում այն ատելությունը, որ առաջ կար Հովոյի նկատմամբ։ Նա քնում ու երազում տեսնում էր, թե ոնց է Հովոյին տապալում, խլում Հովոյից ամեն ինչ։ Իսկ հիմա նրա աչքերի մեջ կարծես մարել է այդ կրակը։ Կամ էլ մտածում է, որ Հովոն իր տղայի սպանության հետ ոչ մի կապ չունի։ Եթե իմ սրտով չի, Արշակ, դու ընթացք արագացրու, ինձ պետք է, որ Վախթանգ ինչքան հնարավոր է շուտ դուրս գա Հովոյի դեմ ու իրան շարքից հանի, մենակ այդ դեպքում ես կարող եմ ապահով դուրս գամ այս ընդհատակից։ Իսկ ոստիկանությունը? Ես դրա մասին մտածել եմ ու մի անհանգստացի։ Դու հիմա գնա ու զբաղվի գործերով, ինձ պետք են արդյունքներ ու արագ։ Բոլորիդ մենակ արդյունքներն է հետաքրքրում, հա՞։ Իսկ թե ես ոնց կհասնեմ այդ արդյունքներին, ոչ մեկին հետաքրքիր չի։ Հա, ինձ ընդհանրապես չի հետաքրքրում, հասկացա՞ր։ Հա, հասկացի։ Եթե այդ արխիվները մեր ձեռքում կնեն, դու ահռելի գումար կստանաս, անես որ մոռացի ամեն ինչ ու զբաղվի մեր գործերով։ Հա, ես դենց էլ անում եմ, Միրո ջան։ Ու լավ չես անում, որ ամեն անգամ քեզ հիշացնում եմ։ Լավ, ոնց կասես, բոսը դու ես։ Այ Միչայելոս, Թաթուլը հասկացել է, ես ինչ եի ուզում իրան բացատրել։ Հա, բայց դու աչքդ դրա վրա պահի, որտեղ գարանտիա չկա, թե այդ ապուշը մի օր որտեղ կխմի, որ էլ լեզուն դուրս կգցի։ Իսկ եթե մենք միանգամից ու վերջ։ Արշակ, ես քեզի մոտ չեմ պահում նրա համար, որ դու ինձ խորհուրդներ տաս, մեկը միշտ հիշի դրա մասին։ Իսկ Թաթուլը, չնայած նա որ ոչ մի արժանիք չունի իմ կողքը գտնվելու, իմ աղբոր տղեն է, ուրեմն ինքը անձեռնամխելի է, պարզ է։ Պարզ է, պրոբլեմ չկա։